Աղուհացով, անուշ տրամադրությամբ, բարի երեկո Armenia TV-ի շատ սիրելի հեռուստադիտողներ, եւ այսպես առաջինը Արամն էր, նրա հայրն էր, իսկ հետո մի ամբողջ երաժշտական սերնդափոխության շարունակություն, որը տարածվում է արդեն նորագույն մեդիաներով եւ նրանց երաժշտությունը շարունակողները այս պարագայում ակնհայտ են, իսկ ամիսներ առաջ նա իր դստերը ճանապարհեց նոր կյանք, այդպիսով նոր երգը դարձավ շատ համահունչ ու տարածված։ Արտաշ Ասատրյանն է որդու, Գրիշոյի հետ համեցեք, ես ձեզ Աղուհաց ով ու մեծ աճիկով դիմավորում եմ, բարով եք եկել։ Բարև ձեզ, Արտակ ջան, շատ ուրախ ենք հրավերքի համար։ Վստահ եմ ձեզ, Աղուհացով շատ են դիմավորել եւ գիտեք, դա հարգանքի պատվի նշան է, մենք ողջունում ենք ձեզ եւ շատ ուրախ ենք Աղուհացով ձեզ դիմավորել, բարով եք եկել։ Եվ մեր հեռուստադիտողներին հետաքրքիր է Արտաշ Ասատրյանը եւ Գրիշոն ինչ են պատրաստելու այսօր մեզ համար։ Մենք այստեղ շատ տարբեր բաներ ենք տեսնում, մի փոքր առաջացեք այստեղ, ինչեր ենք ուտելու այսօր եւ ինչ ենք պատրաստելու։ Գրիշան ասի, առաջինը երեւի Գրիշան կպատրաստի կամ միասին, չգիտեմ։ Այսօր պատրաստելու ենք իտալական խոհանոցից մի ուտեստ, պաստա Ալֆրեդո սոուսով։ Սոուսն էլ եք դուք պատրաստելու։ Այո, իհարկե։ Եվ պատրաստելու ենք ճապոնական խոհանոցից մի ուտեստ, ճապոնական, դա կպատրաստեմ։ Fried rice, տենց կոչվում է, ոնց որ եփած բրինձ։ Եփած բրինձ, շատ լավ։ Մեզ ինչ է հարկավոր, որպեսզի արդեն անցնենք գործի ու արդեն միասին զրուցենք։ Տարտակ, դանակ, շատ բաներ պատրաստել սեղանին։ Եկեք թվարկենք ինչ ունենք այստեղ։ Ունենք արդեն ֆետուչինի պաստան, ունենք հավի կրծքամիս, նախորոգ, եփած, եփած, ունենք ձու, ունենք կրիվետկաներ, այո, ծովախեց, ծովախեց գետնի ձողիկներ, այո, ունենք, ունենք եգիպտացորեն, սլիվկա, սոևի սոուս, կունջուտ, կունջուտ, կարակ, բուլղարական պղպեղներ, խառը կանաչի տեսակներ, լիմոն, սխտոր եւ պարմեզան պանիր։ Արտաշի, Գրիշայի ճիշտ ասած պատրաստած հենց այսպես առատել մենք պատկերացնում էինք, ինչ է պետք, տախտակ, դանակ, հա, գործի անցնելու համար։ Կարելի է։ Մեր գործընկերն է Կաթենի ընկերությունը, բարձրորակ եւ բացառապես բնական հումքից պատրաստված կաթնամթերքի լայն տեսականիով, եւ կաթնամթերքը 100% բնական է, արտադրվում է Ծաղկաձորի անտարաշատ սարերում, ունի սեփական կովերի ферման եւ ամբողջ տեսականին արտադրվում է սեփական գործարանում։ Կաթենին առաջարկում է անարատ կաթնամթերք, որը հանգիստ կարող եք գնել ձեր եւ ձեր երեխաների համար։ Կաթնամթերքի ամբողջ տեսականին հասանելի են Երևանյան սուպերմարկետներում եւ գլխավորը միշտ թարմ է։ Արտաշ, իհարկե մենք գիտենք, որ դուք Էջմիածնում եք ծնվել, մեծացել եւ մեր հաղորդումն էլ ընտանեկան է, այսպես ընտանիքներով նստած նայում են։ Կխնդրեմ հիշեք ձեր մանկությունը մեր շատ սիրելի Արամ Ասատրյանին, ու վստահ եմ ձեզ մոտ շատ հավես եւ հաճելի հուշեր են արթնանում։ Մեր մանկությունը շատ լավ անցել, մենք մեծ ընտանիք ենք, եղբայրներով, հորողբոր տղաներով, ընկերներով լավ մանկություն ենք ունեցել, լավ ժամանակներում ենք մեծացել։ Անցած դարում ենք ապրել, այս դարում ենք ապրում, երկու դար ապրում ենք արդեն փարկասի։ Եվ ես հիշում եմ այն ժամանակ, ու չգիտեմ, շատերն են Գրիշային հիշում Մանուկ հասակից ու այդ սերնդափոխության։ Դա ամենակարևորն է, որ երաժշտությունը ձեր սերնդում կարծես մի հատ առանցքային գիծ լինի։ Երաժշտությունը արդեն մեր գենն է, մեր կոդն է, գալիս է ժառանգաբար, այսօր Գրիշային իր պապիկից, ինձ իմ պապիկից, պապայիս իր պապիկից, մեր նախորդներն էլ եղել են երգիչներ, հոգևորականներ են եղել, Մուշում, Մուշից են գալի։ Ափսոս այդ 15 թվականներին, որ եղավ մեծ բանը, ջարդը, մեծ պապիկներին, մեր մեծերին շատ չենք ունեցել կոնտակտ, մեծ խնդիրներ հետ կապված, բայց վստահ եմ, տենց սերուններով է գալի, բոլորն էլ երգել են, մեզի երգն է բաժին հասես կյանքում։ Շատ լավ, մենք նաև ընթացքում գործ անենք, որ ժամանակի մեջ տեղավորենք, ինչ է պետք անել։ Իդեպ զգացեք ձեզ ինչպես ձեր խոհանոցը։ Ես մի քիչ հանգիստ լինեմ, հա, կարելի է, օգնեմ էլ Գրիշային։ Առասարակ Արտաշ, լինում եք խոհանոցում, պատրաստում եք։ Ես ինքս շատ եմ սիրում խոհանոց, իմ երևի երկրորդ մասնագիտությունը, եթե չերկեի, կընտրեի հենց խոհարարությունը, ես ինքս շատ-շատ եմ սիրում ու իմպրովիզներ շատ-շատ եմ անում, ես կարամ, ասենք, սառնարանը բացեմ, տեսնեմ ինչ պրոդուկտ ունենք, ու ըստ դրա ես
mi nor utes stegcem, ha, stegcagorcem. U miusore lrr ckrkam vi tarbelini, es etzevi improvizner unem u shat shat em ashkharum shrjagayet, shat shat em sire utele. Hima mi poker esim pofele kashi nvazman et kapets shat chem utelikin tegh tali, aveli shorerin, aveli mius mius hima im pofele im hetakrutyunere. Abaiți mânațele sau amenicele anume, mușați și răbe mai mult. Este că mă sai banere ca aveli șat patrastum, teorina că sunt italacan, care are linite, inci patrastum. Ce sau aveli șat mă sai vor ciști nasem, baiți hima vor șat hoar tonic ciune, mangal ciune, mius ciune, gândeați în că este saki, uite spatrastelu. Artaș, meng haires haitnink, merg hirun caluțeam, bațare hirun caluțeam, hirere e galis în mertun, meng voci și ciune nank, supra serana, hastat patrasteline, cu hainel e chelia ait masin, ai cu patnes de rântani chi, hirea siruțean, e vestaim zeștane, baba ca. Se rambat sem șeșerov, vonah cancem ghișerov, micem lu slav că hame, ansat angin hușerov. Une, amen mi hoski, amen mi barri, amen mi... Asatrian Arten, ira hoski, amenici jerkover asum, uite amenici masin jerker unec, amver, galang, amen hoski, smiad lav jerkishen jerkeng. Artaș, cohișo, uciuneri, mergi, zeren tani cum patkia sunem, haired jerkover, bolori, ișul, džahama, hambume, nu nisc vizionerium vor naiumeng, te sunem, kinci lav metnolor taire, duantat, siro, închior, haves martkans, miciavai rumes, iar el poker germanac. A, ies pokruț, et miciavai rumes, mecace, mertune, hens, haier kitun, iar el miști, iar el era jișner, șorcea patva, starbert, albert, albert, stagetnerov, u arul, anamenor, mer, tensa, iar el, hamerner, hulen, calner, huler. Gnațov, galațov, șat, șat, îngunețiv, uit, miciavai rume, mecați. În haica ca în Kenas, nenel ghidem arăcis, nici verci, mius. Tradiția nenel ghidem, adat nenel mergidem. Ok, vor ca în carche nenel ghidem, oameni nici. Șat. Uite, partea și ove, și ove, dar e ca ghidice, e verci. Sunt aria, vor meng. Ies în caset, bnagavar, mece, metaș, harumem, era așa ca nu alvesta ghetneriet. Ori am mărșat ura, mi-e timp chiar când dare. E surel porțume, met oameni nici. Nor, selunerin, ierita sarnerin, galic, apagai, amar, pohanțeng, mer, uneți vas ghidelicnele, mer, selunerin, mer, ierita sarnerin. Համեղ կերակուրներ պատրաստելու համեղ գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են։ Պատրաստման ընթացքը կրկնակի հաճելի է դառնում, երբ օգտագործվող մթերքը մաքուր է եւ հատընտիր, իսկ տեսականին բազմազան։ Մառանիկը հավատարիմ է այս սկզբունքներին եւ արդեն 20 տարի առաջատար է հայկական շուկայում։ Ընտրյալ հատիկ համին գաղտնիք մառանիկ։ Իսկ կպատմես նաև քո հայրիկը պատրաստում էր, հա, լավ էր խոհանոցում։ Իհարկե, խոհանոցում լավ էր, բայց շատ չէր պատրաստում, որովհետև շատ ժամանակ չէր ունենում, ասատրյանը, բայց այդ ամենի չէ։ Ինչն էր, որն է նրա անուշ ապուրը, չգիտեմ, որ միշտ սիրում էր, ինչքան էլ նրան հյուրասիրեին խորովածներ, սուպրասեղաններ, բայց իսկ մի հատ անուշ ճաշ կլինի, որ նա սիրում էր։ Օրինակ մեր այդ տնական հավն էր շատ սիրում Հայաստանը, որ պահում են իրոք տնական հավը, ու Tolman în șațile, ma asa, Adriane. Ai tara cine e, tana ca în haunele, ci la pelafu, patra snu, si numele vor sare, sare, vici acum, pe ca sare, havesov. Anușa, anușa. Sa mi-a diera, e poker diera, oave la asta, sa. E ca în Europa. Deci, mai cu un ca este de revăs. Zohicnere, vor vor ce încă arăți nasel, have la băscătele, încheti mastov, Grișa Jan, după atmiș, du arăsărac și at hajoha ca în avoluțiune să ai timastov, bai. Grișa Jan, după atmiș, este patra să mi-o peste amara, am să ies tome, Grișa Jan. Hamel naiv ca arțăm cu amar patas hanat cu ține, ai tântani cum sunt vel metanale, patmiș, inci și o cuține runes, e. Inci ne chezam în așa, te voi vorbi mai patmiș în nerimeci. Te patas hanătfuțiune, șat meiț aciști na să ții muserin. Et ca nu am bahtă spre la șat. Am el inci pe la harțe lum ci bere, șat patas hanătfuțiune ca. Vați tu, în jocul vârta ca nasat, esca în jamă, dar vări pumner ce-mi tăvel. U cartumul ce ne linii, pe care am inci sirove manum, u iroc sirumem. Երկը, երկարվեստը, երաժշտությունը,
ու չեմ պատկերացնում, ինձ եթե չի երկեի կամ երաժշտության մեջ չլինեի, ուրիշ ինչով կարայի զբաղվեի։ Իսկ քանի տարեկան ես հիմա? Եթե կարելի է չպատասխանել։ Չա, լավ, հասկացա։ Գիշը ամենակ, լավ, այս դաշը կհանենք այս հատվածը։ Չէ, հենց լավ էր, որ չի ուզում իր տարիքի մանա։ Ինչի՞, բայց։ Լավ, հետո ուրիշ։ Սովորաբար մեր, այսպես ասած, պրինցիպ ունի էլի այդ ամենը։ Ավակ գործ ընկերներն են, որ թաքցնում են տարիքը, բայց դե ամեն դեպքում սելեբրիթի է, ինչպես ասում են, պետք է հարգենք նրա ցանկությունները։ Գրիշա, իսկ հետաքրքիր այդ պատասխանատվության պահը, ո՞րն էր այն պահը, որ դու հասկացար, որ երկի չես ուզում դառնալ, ո՞վ էր տան խրախուսողը, ո՞նց ստացվեց։ Տան խրախուսողը պապան է եղել միշտ, համ խրախուսողը, համ ճղայնացողը ինչ-որ միտեղ, երբ որ եկավ իմ մոտ այդ հասունացման շրջանը, երբ որ չէի երգում, 2-3 տարի զբաղվել եմ ուրիշ տարբեր գործերով, ընդհանրապես կապ չունեցող երգի եւ երաժշտության հետ։ Էդ էլ ես գաղտնիք պահում, մեր հյուրերը սովորաբար հրապարակում են, մեկը մոյկայում է աշխատել, մյուսը հազարում։ Մեքենայի ոլորտում եմ աշխատել, ԱՄՆ-ում, մեքենաների հետ կապված արկ, վաճառք, սարքել, այսպես գործերի մեջ եմ եղել, ու ճիշտն ասած շատ դժվարությամբ է ստացվել ամեն ինչ ինձ մոտ։ Ասում ես դժվարությամբ ստացված ավելի արժեքավոր է լինում։ Հա, ու տենց մի օր շատ հոգնած էլի եկա տուն, ինքը արդեն սենց պատրաստված, որ դե թողել են ինձ, ասում են ինչ ուզում ես արա ոնց։ Գտի քեզ, մի օր եկա տուն, ասեց, հələ ոնց որ չհասկացար, որ քոնը թողել ես, ուրիշ բաների հետևից ես ընկել ու չի ստացվում կոմոդ։ Ահա։ Այդ ամինչը շատ դժվարությամբ ես հասնում ու ինչ որ բաներում չես էլ հասնում։ Ժամանակնա նորից սկսես երգել։ Ես էլ ինքս իմ մեջ ոնց որ հետևություններ արեցի ու հասկացա, որ իրոք պետքա երգել, որտեվ այդ է տված ինձ վերևից։ ABC մակրող միջոցների լայն տեսականին նորույթ է հայկական շուկայում, սա գնի եւ որակի կատարյալ համադրություն է։ Եվ ինքներդ եք հասկանում, թե որքան անփոխարինելի են այս մակրող միջոցները կենցաղում։ Խոհանոցային Երուսեղից հետո ձեզ հարկավոր է մեկ կաթիլ ABC եւ ամեն ինչ կընկնի իր տեղը։ Գրիշո է անունս, Արմենյան է տունս, դա փոքր ժանակ որ երգում էիր, բոլորը ասում էին, ի՞նչ համով վալայ ասած, սաղ տարածված էր։ Հիշում ես այդ երգը։ Հա, իհարկե հիշում։ Մը Արտակ ջան, կարելի է մի հատ աղ աղայ։ Հա, իհարկե, աղի դեպ գրիշ, մենք օգտագործում ենք Մարանիկ ընկերության յոդացված աղը, որովհետև մեր տարածաշրջանում յոդի խնդիր ունենք, որ արդեն դու աչքաչափով ինչքան ուզում ես կարող ես ավելացնել։ Շատ քիչ քանակությամբ է պետք։ Աստ ճաշակի կարող եք ավելացնել եւ ոնց են նաեւ ձեր գործերը ընթանում այս պարագայում, որովհետեւ ոնց հասկանում եմ, այս վերջին երգերը շատ տրենդային դարձար, սոցիալական որ մեդիան փոխում էր, ձեր երգերն էր առաջին արամն էր, նաեւ ձեր դստեր երգը շատ լավ տարածվեց, դա կարծես նաեւ նորագույն տեխնոլոգիաների դերն էր ու նաեւ ձեր այդտեղ լինելը, դա կարծես երկրորդ շնչառություն հաճելիորեն հաղորդեց, քչերին է հաջողվում, ինչ կասեք դրա մասին։ Դե տարին նվիրված էր Արամ Ասատրյանին, այս տարի Արամ Ասատրյանը կլիներ 70 տարեկան, 70 ամյա կարվեց Մոսկվայում ու ես ինքս Փետրվար ամիսներ նոր տարին դեռ տարեդարձը պետքա գար Արամ Ասատրի, ես ինքս մտածեցի, որ պետքա մի հատ մեծ նվեր 70 ամյակին, ես շատ եմ սիրում մեր ընտանիքը, պետքա Ասատրյանի համար մի հատ նվեր լիներ ու փառկասու ստացվեց այդ լավ գեղեցիկ կատարումը, նվերը խնդրեցին մեր Գուսան Կարինյանին այդ երգը գրելու համար ու ստացվեց ու այսօր ամբողջ ժողովուրդն է սիրում ես այդ երգում առաջինը Արամներ, իր պապիկներ կամ հայրներ կամ լեգենդներ կամ Գուսաններ, որի համար ես հպարտ եմ, ուրախանում եմ։ Նույնն էլ աղջիկս երգը ժամանակին Ասատրյանը որ երկել էր ու իմ աղջիկը ցանկացա որ դրանից դուրս գալու իր պապիկի ձայնը։ Դե գաղափարումն էր, այդ լավ գաղափար։ Սյուզինն էր իմ աղջկանն էր ու ամեն ինչն էր ինքը պատրաստել, ցանկացել, ով որտե պետքա կանգնի, որտե ինչ անի, այդ ամեն ինչ ու ուզում էր որ հայրական հենց պապական տնից որ դուրս էր գալիս, մեր փողոցն էր Արամ Ասատրյան, հենց այդտեղ հնչվեր իր պապիկի աղջիկը երկը թող քո սրտին չլինի դախ, դախ։ Քեզ բարի ճամփա։ Այդ ամեն ինչ ու ես շատ ցս
Անսպասելի մեր ժողովուրդն է, ամեն ինչ դարձրեց Ներսնա անթունումը այդ ամեն ինչը իր հաջողությունն է ունենում, այս ոչ թե արել ենք որ երկը հաջողություն ունենա կամ ամեն ինչ, բայց մտածել ենք որ պետքա եթե մեզ սիրում են, հետևում են մարդիկ, սերունդները, երիտասարդները, այդ մեր հայկականը շատ անուշ է, շատ լավն է, մենք մերը տարածենք, մերի տերը լինենք, մենք մերը սիրենք, մերը ամեն ինչ լավն է, մերն է, գնահատենք այս ամեն ինչով, մեր ժողովուրդն էլ մեր հայությունն էլ ամբողջ աշխարհը մերը ասաց որ ուրիշ է։ Ծրագրի գործընկերն է Լեհական Հանս ապրանքանիշը, որը Հայաստանում ներկայացված է Վեգա խանութների սրահում։ Մեր տաղավարի այս յուրօրինակ կահույքը ևս Վեգայից է, այն հատուկ հարմարեցված է մեր տաղավարին։ Դուք էլ կարող եք պատվիրել ձեր նախընտրած ձևի, ոճի և գույնի կահույքը, ձեզ հարկավոր է այցելել Վեգա։ Արտաշ, ինչպես ասացինք, այսպես հուզականությունն է մեր էմոցիոնալ, մեր էմոցիաները, մեր ավանդույթները, ձեզ համար տեսանք թե ինչ հուզված էիք ձեր դստեր հարսանիքին, չգիտեմ որ կողքից նայում էր, անհնար է դրանից չհուզվելը, ձեր համար ինչ էր այդ օրը, ինչ նշանակություն ուներ։ Դե պապաների համար աղջկա հարցը ավելի կարևոր է, քան ստե տղաների հարցը։ Գլսում ես գրիշ։ Աղջկա նոր գտնա, իր սիրող տղայի հետ որ միանա։ Պետքա իսկ մենք այն հայրերը լինենք, այն ծնողները, որ մեր գրկում, մեր աղունիկները, մեր աղջիկները ապրում են, փորձենք այն ճանապարհը հարթենք, որ իրենք գնան, լավ օջախ ունենան, լավ ձագեր ունենան ու այդ ամեն ինչը լավ փոխանցեն սերունդներին։ Ի վերջո մարդ էս աշխարհը, որ գալիս է, պետք է իրա պատգամը թողա։ Մի անգամ ապրում, ես միշտ ասում եմ, ովքեր սխալ են ապրում ես կյանքը, իրանք մտածում են երեք անգամից է կամ երկու, մի հատ փորձում են սխալ ապրել, մյուս կյանքը ուղել կամ հենց, եթե երկրորդից են հասկանում, երկրորդ կյանքը ճիշտ ապրել, եթե չէ, երկրորդում հասկանալ, երրորդում ճիշտ ապրել, մի անգամ ես կյանքը տված, պետք ամեն ինչին ուշադիր լինենք, աղջկաներ, տղուներ, թոռնիկիներ, կնոջներ, ծնողիներ, մեծիներ, փոքրիներ, ընկերությանն էլ, հա, երևի թե ամեն բան։ Ամեն ինչին, ամեն ինչին պետք է իր տեղին ու ժամանակին հասցնես, որ դուք նաև ապրել եք Միացյալ Նահանգներում, ինձանից լավ գիտեք այնտեղի ընտանիքները, երեխաներին սովոր 16 կամ 17 տարեկանից ճանապարհում են նոր կյանք, մենք հայերս ճիշտ հակառակն ենք, նրանց շատ երկար ժամանակ սենց գուրգուրում ենք, բան որը դա նույնիսկ ներվայնացնում է, ո՞նց եք գտել երեխաներին դաստիարակելու ոսկե միջինը, տեսնելով երկուսը։ Այդ հարցով ես շատ չեմ, այդ հարցում արդեն գրիշայ մամանա, իմ սիրելին Աննա, որ ավելի շատ դուրսն ենք լինում, քան ստե ներսը զբաղվենք երեխաներով, այն փոքր հատվածն են ամենում, մի հատ պապայական կամ մի հատ ջղայնանալ, բայց փառք ասեմ, դե բայց պապայի դաստիարակելու շատ քիչ կլինի, լավ բալիկներ ունեմ, ոչ մեկի հետ կապված այդ խնդիրն էլ չունեմ, մեկ-մեկ էլ որ լինում է, եթե ուզում եմ փոքր ինչ խիստ երևամ աշտերին, չեն հավատում, որ բարի մարդուկ էր պարա անենարը։ Երեկ եմ ամայն արդյունացմի մեր ընգերոչը, մեր բարի ընգերոչը ուզմեն մեր դեմ անեն, չի ստացվում, չի լինի։ Դե ինչ, ես առաջարկում եմ այստեղ էլ արդեն ամեն ինչ պատրաստա, մեզ մնում է բրինձը։ Մեզ մնում է եֆի, արդեն սա եֆելա, կարանք մենք սա պատրաստ ենք ընթացքում։ Մեզ ստեղ բանա պետք, մի քիչ ավելի մեծ կարա հենց սրա մեջ լինի, սրա մեջ կարա լինի, հա հա, մենք արդեն կարենք սա պատրաստենք ու միջև եֆի բրինձը մյուս ուտեստը պատրաստենք, որ միացնենք, Արտակ ջան, այնտեղ պատրաստենք, միացնենք։ Ես արդեն ձևերը գտավ մեր խոհանոցում, շատ լավ արդեն անցելա գործի, ես պետք է ես խառնեմ երիշոտ, հետո ես կանեմ, չէ՞, կանես, ես պետք է արդեն սլիվ կա։ Արտաշ, քանի մենք ձեզ առիթ ունենք եւ հանդիպել ենք մեր հեռուստալսարանի համար, կխնդրենք ինչ որ մի բան կատարեք, եւ հետո նաեւ նույն խնդրանքով գրիշին երգ, այո, մեր լսարանի համար խոհանոցում երգը, որ լինում ասում է ուտեսները ավելի համեղ է ստացվում։ Երկի խնդիր չկա, ձայնս հետս բերել եմ, ունես շիվու պետք անպայման, մտացմի խոհանանցի հետ այսօրվա այդ կապված ինչ եր երկ եմ, որ ավելի համար այսօրվա դրամադրության ընտանեկան զրույցների, որը ձեր մտքին գա, որը երկեմ, Գրիշո ջան, ինչ երկեմ,
Mi ban ierki. Grișan, mutați voi încă inși piti ierki. Hama unși din ele, ești în tațkin, hama unși din inși ierkem. Șchităm, poate, mit că ima lori buriște rașatul. Artak jan, ինձ մի փոքրել է սլիվկա պետք որ։ Սլիվկա մի փոքր էլ կխնդրեմ մեզ սլիվկա մոտեցնեն, հեսա ընթացքում անպայման կմոտեցնեն, որը գալիս առաջինը ձեր մտքին։ Սեղանբաց եմ շշելով, յալիս կանչեմ գիշերով, միչև լուս լավ կխմենք, անցած անգին հուշելով, սեղանբաց եմ շշելով, յալիս կանչեմ գիշերով, միչև լուս լավ կխմենք, մեկ, երկու, երեք, չորս, հադիկ նինալ է, նինալ է, իմ յալի բոյը չինալ է, սրտումս պահացելը, միայն իմ յալի համար է, հադիկ նինալ է, նինալ է, իմ յալի բոյը չինալ է, սրտումս պահացելը, միայն իմ յալի համար է, միայն իմ յալի համար է, միայն իմ յալի, միայն իմ յալի համար է, միայն իմ յալի ջան։ Հե՜յ, վստահ եմ, օպերատորներն էլ են ծափարում, մեր թիմն էլ, չեմ կասկածում, որ հեռուստադիտողները հատկապես էկրաններից այն կողմ ահեն, հատուկ քո համար բերել ենք սերուցք, որտեղ պակասում էր, մի փոքր էլ կավելացնենք։ Արտաշ, ոնց է մեր գործերը ընթանում։ Մեր գործերը շատ լավ ընթանում, հեսա մի քանի րոպե հետո էսի կհանենք, սառացնենք ու կփորձենք, որ արդեն ստեղ արդեն կրիվետկով, հա, նույն ձևի սլիվկայով, բրենձով անենք ֆայր ռայսը, ճապոնական հետ ու տեստը։ Արտաշ, ես ձեզ ուզում եմ հանձնել Աթենք ընկերության այս prime set-ը, մոտ 70 կտորից բաղկացած։ Մի օր, որ ձեր տունը հյուրընկալեն, դուք հավես չունենաք ոչինչ պատրաստել, շատ հարմար է, դնում եք սեղանին, մի հատ մի բաժակել գինի, դառնում է շատ ալիստոկրատ, բոհեմական միջավայր, համեցեք բարով Անուշկանեք ձեր ընտանիքում, մեզ նորից ջուր են բերել, այսօր մեր խոհանոցը լավ թեժ է, որովհետև և Արտաշը, և Գրիշը լավ փորձ ունեն, մեծ էս ջուրը դնենք այստեղ կլինի։ Գիտեք ինչ էի ուզում ձեզ հարցնել, տեսեք, աշխարում շատ տեղ եք եղել, հետևաբար տարբեր մշակույթների, տարբեր բնավորությունների, տարբեր մարդկանց եք հանդիպել, ինչի մասին է այս կյանքը, մի քիչ փիլիսոփայական թող ստացվի, բայց ինչի մասին է այս կյանքը իր վերջում, ամեն մեկ իր գործին, ամեն մեկը երգում է, բայց որն է գաղտնիք այս կյանքի։ Դե ամեն մարդ այս կյանքը մի տեսակ է հասկանում, մի ձև է պատկերացնում, բայց ընդհանուր այս կյանքը իմ հասկացողությամբ էլի մնում է նույն խոսքերը կավակերպվեմ, բարության մեջ, ներելու մեջ, սիրելու մեջ, հավատքի մեջ, ընտանիքի մեջ, այդ ամեն ինչը իրար հետ է, իսկ մարդիկ կան, որ այդ ամեն ինչը չեն անում, արդեն սկսում է տարբերվել, որ հասկանալ գույներն են էլի, մարդիկ ինչ տեսակ են այս կյանքում, երևի դա էլ է պետք, բայց ինձ թվում է լավն ավելի շատ պետք այդ բարությունը, մարդկությունը, որտեղ երաս կյանք է, այս կյանքը մի անգամ է մարդ ապրում, պետք է շատ հետև ապրի այս երկրի վրա, այս հողի վրա, որ իրա ծանրությունը ոչ մեկին չհետաքրքիր չլինի, իրա ծանրությունը, այլ իրա թեթևությունը, իրա գալը, գնալը, իմաստը ինձ թվում է կյանքի դրա մեջ է, մարդ գաս, մարդ գնաս, դու արդեն մարդ ես ծնվում, բայց եթե դու մարդ չես մնում, այդ քո պրոբլեմն է, իսկ պրոբլեմը հենց արդեն բացասական է, հասկացա, Գրիշ, եթե ես քեզ չխնդրեմ, որ դու երգես, ես ոչինչ, բայց հեռուստադիտողները հետո չեն ներելու, էլի քո մտքին ինչ գալիս է, կարող ես կատարել, վստահ եմ քո երկրպագուները, ավակ սերնդի հեռուստադիտողների վայելենք նրա կատարումը։ Սրտան ծարի քո սերն եմ, ես հյուրընկալ օջախում, ազնիվ սրտի հուր սիրո, հիշատակա օջախում, մի թե սիրտը մութեք հո, չէ որ դուն իմ աստխնես, անհուն երկնի շողնարած, կենած սիրտ կա օջախում։ Մերսի։ Բրավո։
Ai stat paharuțiunele, nu-i pe scondem și nora caluțiun. E merutestă, camanți, camanți patroastume, vorotev, ai spes pasta în ca, sos, zugaher din urmă. Ha, brinză patroastume. Arta și nimeni în tanicov ierekoner unenac, vor bolorov patroastec, zruțec, idem... Ընտանեկան այդպիսի երեկոներ։ Իհարկե, իհարկե, շատ հաճախ, եթե ես լինում եմ տանը, հյուրախաղերի կամ քաղաքից դուրս չեմ լինում, որ գալիս եմ, անպայման ես ամեն ինչի տանը եմ ես փորձում անեմ, թե ընկերական ընկերներիս հետ հանդիպելու, թե իմ հյուրերին, լավ հյուրերին, ամեն մի հյուրերը տուն չես տանում, լավ հյուրերի, ես դրանով էլ շատ շատ եմ շրջապատված լավ հյուրերով ամբողջ աշխարհում, շատ շատ ընկերներ, հարազատներ ունեմ, ինձ սիրողներ Նաև ինձանից առաջ իմ հայրիկ հետ այդ կապը մեծ աշխարհի հետ շարունակվում է։ Արդակ ջան, բացի դա իմ երեխեքներ սաղ սիրում են այդ իմ ուտել, խմել, լավ տեղ մանգալը, վայելելը, հասկանում են։ Օրինակ եմ պապային բարդանում եմ, պապ, այսօր էսի պատրաստես քո ձեռով, դառնում եմ մեր ամբողջ օրը։ Եվ ինչ է պետք լավ ուժեղ պետություն ունենալու համար, ուժեղ ամուր ընտանիքներ։ Ամուր ընտանիքներ, այո։ Առողջ սերունդ ամուր ընտանիքներ։ Որ պետությունն էլ պինդ լինի։ Դե ինչ, մեր առաջին ուտեստը պատրաստ է արգելի հեռուստադիտողներ, քանի որ ես կանաչին մեզ այդքան էլ պետք չի, արի դրենք այս միջնամասում, որ երևա, սա Գրիշոյի պատրաստած պաստանը, Գրիշո, նորից կարող ես մեկնաբանել երկու բառով, որ հեռուստադիտողները պատկերացնեն։ Ֆետուչինի պաստա, ալֆրեդո սոուսով, հիմա ցույց տանք, եկեք։ Հավով, Հիմա ավելացնենք ամենավերջին բաղադրիչը, ինքը համ սիրուն տեսք է տալիս, համ ընդգծում է պաստայի համը։ Օֆ, պատկերացնեմ ինչ համ եղա լինելու։ Իսկ մենք անում ենք ձուն այս ձևի, կտրտվելու է, ոնց որ ձուն, որ առանձնանա, զվատ, եթե նկարում են, շարունակեմ ես։ Եթե Եվ ավելացնում ենք մի փոքր կանաչի։ Ընդհանրապես չեն ավելացնում, բայց ես սիրում եմ մի փոքր։ Տեսքի, այսպես, տեսքի համար, ով, սա արդեն ռեստորանում, որ մատուցեինք, $25, $30 միացյալ դահանգներում չէ, մատուցման ժամանակ կբերի։ Ստեղ արդեն ձուն պետք է այս ձևի։ Եվ ունենք արդեն վերջնական պաստայի տեսքը։ Հրաշալի է, հեսա մենք համտեսել կանենք, որ պետք է համտեսել, վայ չուտողին։ Արտաշ դուք ասեք։ Միացվել է, չէ, Գրիշո ջան։ Հիմա մենք այս հատվածում ձուն պետք է կտարտվի, ոնց որ առանձնանա իրարից, այս հատվածը շատ կարևոր է, այս փլավի ստանալու համար, ֆայրայսը, խնդրում եմ, ու ավելացնում ենք հիմա բրինձը, ու կրիվետկեն, ու զարգացնում ենք, տանում ենք դեպի վերջնական տեսքին։ Վերջնարդյունքը պատրաստ է, մենք արդեն պիտի ջեռոցից վերցնենք, ներողություն, գազոջախից պիտի վերցնենք արդեն։ Չէ, մինչև վերցնել են, այս էլ ավելացնենք, նոր վերցնենք, մի րոպե ունենք։ Սոան, սոան ու քունջուկն ենք ավելացնում, դու կարող եք զրուցել, ես էսի վերջնական հասցնեմ իր ավարտը։ Ինչի մասին զրուցենք, Գրիշ, ասա։ Ինչի մասին կարծում եք, որ կցանկանա հեռուստադիտողը։ Ես կարծում եմ այսքան զրուցելուց հետո կուզեն իմանան, ինչ լավ պլաններ ունեք առաջիկայում համերգային շրջագայություններ, որտեղ եք լինելու և ինչ լավ նախագծեր կան։ Առաջիկայում շատ ծավալուն աշխատանքներ ունենք, որ պետք է ներկայացնենք, այդ թվում նաև համերգային շրջագայություն, համերգ Երևանում, համերգ Եվրոպայում, ԱՄՆ-ում, Ռուսաստանում երևի նորից շրջագայություն կունենանք։ Ես ունեմ արդեն պատրաստած ահագին աշխատանքներ, որ հերթականությամբ պետք է ներկայացնեմ, երևի արդեն 2024 թվականին կներկայացնեմ։ Էլ չեմ ուզում շատ ճակերտները բացեմ, որպեսզի անակնկալ լինի, հետաքրքիր լինի։ Իսկ կա մի երգ, որը պապիկի երգացանկում եղել է, գուցե չի հրապարակվել, կամ, չգիտեմ, նորովի ներկայացնելու գաղափար կա, որ մարդիկ սպասեն նոր այդպիսի ստեղծագործություն։ Հա, հենց երեկ եմ մի հատ երգ երգել պապիկից, քավեր տարբերակ, որը մինչև նոր տարին արդեն կլինի, հասնելի սոց ցանցերում, բոլոր հարթակներում։ Բոլոր հարթակներում։ Այո։ Պատրաստ ենք։ Պատրաստ ենք, պատրաստ ենք, այո։ Բերել մատուցել, կարող ենք այդտեղ լցնել։ Ոնց հարմար է։ Ոնց ասեմ։ Եկեք լցնենք դրա մեջ, որ ավելի ծիրուն կլինի։ Օֆ, օֆ, օֆ։ Ես արդեն պատրաստ եմ մեր ֆայր այսը, սա վերջնական քունջը կարելի է ցանել, չգիտեմ, ոնց։ Բայ չուտողին, բայ չուտողին, մենք պետքա գտալ, որ
ham tesenk. Bari, bari, ahorjak. Ahorjak, bari, bari. Bari, ahorjak. Ie mez, ie mer herustadi tognerin. Ies ciș nasat ham perutun ce munena. Anușara, atacă lumea tot. Kapos mă, ies mă, ies mă, ies mă, ies mă, ies mă, ies mă. Ekek zezel, mi kici tens gălăsnem kporcek. Hetak kirea, hetok naev pastaiț. Tu genatakana, tu tu ko hiurneng, patrasnă ko tagavarum. Ես էլ մեն փորձեմ ես։ Ջան։ Խոսելու։ Անտեղ շատ լավնա, ժողովուրդ ջան։ Խոսելու լավնա, չէ՞։ Տեսեք, ես միշտ բոլոր հյուրերին դե գիտեք, ամեն դեպքում սա ծրագիր է, մենք շնորհակալություն ենք հայտնում պատրաստելու համար, բայց երբ շատ լավ են պատրաստում, մենք ասում ենք 1-ից 10, 18, օրինակ, դա նշանակում է, որ շատ լավ եք պատրաստել, անչափ շնորհակալություն աղոհացով ինձ հետ այս ժամանակը կիսելու համար։ Ձեզ հետ հաճելի էր զրուցել, լսել ձեր պատմությունները։ Մեզ նույնպես շատ հաճելի էր, շատ շնորհակալ ենք հրավերի համար, գրքին մենք էլ շատ հաճելի ու լավ ժամանակ անցկացրեցինք ու հեսա շարունակելու ենք արդեն կադրից դուրս ճաշել, հա, կադրից։ Շատ շնորհակալություն, ես ամեն ինչը շատ հեշտ է, եթե արում ես սրտով, հոգով, ջիգարով, հայր ջան, ամեն ինչ ամեն դեպքում, երբ ինչ անեք սրտով, ջիգարով, շատ լավ է ստացվում։ Եվ վերջում այնտեղից են ինձ հուշում եւ մեր թիմն էլ առաջին արամը երգով ամփոփենք նոր տարին շփոթենք։ Առաջինը արամն էր, իմ հայրն էր, բոլորիս մեծերն էր, աշխարհն էր, առաջինը արամն էր, իմ պապն էր, բոլորիս մեծերն էր, աշխարհն էր, լեգենդ էր։ Բրավո, աղոհացով, հաջողություն։